Նորմախչյանի դպրոցի մասով մենք սրա ուղիղ հակառակ իրավիճակում ենք։ Որովհետև ի սկզբանե բոլորիս ասեմ, որ որևէ մեկը չմտածի ես ինչ-որ ուղղորդված բան եմ ասում։ Բոլորիս մոտ այն ընկալումներ, որ այո, փոշենման զանգվածը թմրամիջոց է, ճիշտ է։ Ոչ մի այլ ընկալում չեք ունեցել։ Բայց բնականաբար այդ տրամաբանությամբ է վարույթը նախաձեռնվել, բայց հետո փորձաքննություն բնականաբար պիտի իրականացվի, իրավապահ համակարգը ստացել է փորձաքննության արդյունքը, պարզվել է, որ մենք թմրամիջոցի հետ գործ չունենք։ Փոշենման սովորական սպիտակ զանգված է եղել, ոչ թմրամիջոց։ Ոչ մի վտանգավոր բան չի եղել, կարող եք դիմել քննչական կոմիտեն, եթե ճիշտ համարի այս պահի նախաքննության շրջանակներում կարող է փորձագիտական եզրակացության մասով ինֆորմացիան հավելյալ տրամադրել։ Բայց ես ինչի եմ ուզում սա ասել։ Ինչի եմ ուզում սա ասել, որովհետև ստացվում է, որ մենք մի ընտանիքի երեխայի ի սկզբանե ասում ենք, որ դու թմրամոլ ես, կամ դու ստիպել ես որևէ այլ ընտանիքի երեխայի թմրամիջոց օգտագործել, շանտաժ ես արել դրա համար, բայց վերջում պարզվում է, որ թմրամիջոց չի եղել։ Իհարկե իրադարձությունը բացասական է, այսինքն ոչ մեկ չի անդրադառնում իրավիճակին եւ ասում, որ ամեն ինչ նորմալ է, եթե թմրամիջոց չի։ Ոչ, իրավիճակը անընդունելի է, բայց տեսեք, մենք արդեն պիտակավորել ենք այդ երեխաներին մեր խոսույթով։ Ես ուզում եմ, որ մենք բոլորս ավելի հոգատար լինենք մեր խոսույթի նկատմամբ, մեր անչափահասների նկատմամբ, եւ եթե կա տվյալ, որ դա թմրամիջոց չի, մենք ունենանք այդ մոտեցումը, որ բարձրաձայնենք այդ դեպքի մասին։ Որևէ մեկը չի ասում իրավիճակը չի եղել, բայց պիտի իրերը կոչենք իրենց անուններով, որովհետև պատկերացնում եք հատկապես մարզային հատվածներում ինչպիսի ընկալումներ կան, ինչպիսի կարծրատիպեր կան, որոնք որ դեռ մեզ շատ ջանք ու եռանդ է, պետք որ փոփոխենք այդ ամբողջը։